Եվս մեկ անգամ շնորհակալություն հնարավորության համար, բարձր դատարան։ Կփորձենք տեղավորվել այն ժամանակի մեջ, որը տրված է մեզ։ Մենք այստեղ կարող ենք խոսել շատ բաների մասին, որոնք լատենտ են, որովհետև շատ խոսվեց լատենտությունից, բայց Կենտրոնական ընտրական հանձնաժողովի արձանագրած թվերը լատենտ չեն։ Դրանք կոնստանտ են։ Եվ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հունիսի 14-ից վերջնական արձանագրության թվերը տեղադրել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայքում։ Ինչպես են այդ թվերը գոյացել։ Ես երեկ ձեր բոլորի աչքի առաջ բացեցի մեկ, երևի դա նախախնամություն էր, որ այդ միջնորդությունը բավարարվեց։ Բացեցի մեկ պարկ, պարկից հանեցի փաթեթները, փաթեթներից հանեցի մեկական ծրար, մեկական, ներողություն, քվեաթերթիկ և հաշվարկեցի։ 1 միլիոն 476 հազար ծրար, այդպես 16 հազար Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, որից 8 հազարը պիտի լինեին ընդդիմության ներկայացուցիչներ և պլյուս մինուս 7500-ը և դեռ ավելին եղել են ընդդիմության կողմից նշանակված ներկայացուցիչներ տեղամասում։ Նրանք 14 ժամվա ընթացքում ամփոփել են այդ 1.5 միլիոն քվեաթերթիկները, արձանագրել են տեղամասային ընտրական հանձնաժողովի գրանցամատյանում, արտագրել են արձանագրության մեջ, առնվազն թվով 4 հատ արձանագրության մեջ, արձանագրության մեկ օրինակը փակցրել են բոլորի համար տեսանելի տեղում, մեկ օրինակը դրել են պարկի մեջ, երկու օրինակը բերել են ընտրատարածքային ընտրական հանձնաժողով։ Եղել են տեղամասեր, որ 40-ից ավել քաղվածքներ են արտագրել, տրամադրելու նրանց, ովքեր որ ներկա են և ցանկություն ունեն այդ քաղվածքները ունենալու։ Այդ 40 և ավելի քաղվածքներից մեկն էլ գուցե այն քաղվածքն է, որ բերվել է ընտրատարածքային ընտրական հանձնաժողով սկանավորելու նպատակով։ Ինչու են քաղվածքը սկանավորում, ոչ թե արձանագրությունը, որովհետև օրենքը այդպես է պահանջում։ Այդ ցուցանիշները ընտրատարածքային ընտրական հանձնաժողովում մի քանի ժամվա ընթացքում մուտք է եղել համակարգիչ։ Մուտք լինելուց հետո, անցնելով նախնական ստուգումը, քիչ հետո կխոսեմ այդ ինչ նախնական ստուգում է, որովհետև այստեղ տպավորություն է փորձարվում առաջացնել, որ դա մուտք է արվում Excel։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ունի ընտրություններ ավտոմատացված համակարգ, որը հիմնադրվելուց ի վեր, հիմնադրվելուց ստացել է ISO 9001 և 27001 սերտիֆիկատներ և տեխնիկական և մենեջմենտ առումով։ Սա մի համակարգ է, որ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներից 70 հազար արդյունքները ամփոփելուց ոչ մի կողմնակի ազդեցություն հնարավոր չի, որպեսզի լինի։ Դուք կարծեմ պատկերացնում եք, կարծում եմ, թե ինչ հնարավոր հիբեր հարձակումների տակ է եղել Կենտրոնական ընտրական հանձնաժողովի ամբողջ համակարգը քվեարկության օրը, քվեարկության գիշերը։ Եվ ոչ մի վնաս այդ համակարգին հնարավոր չի եղել տալ։ Եղել են մուտքագրման սխալներ, իհարկե եղել են։ Այդ մարդիկ, որ աշխատել են 30 և ավել ժամ, լարված, հոգնած, կարող էին նրանք սխալներ անել, իհարկե կարող էին սխալներ անել։ Եվ շատ չարչարկվեց թեման, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայները 4 տեղամասի հաշվարկով սխալ է մուտք արվել։ Ես ավելին ասեմ, ոչ միայն Բարգավաճ Հայաստանի, այլ նաև բոլոր կուսակցությունների տվյալները այդ տեղամասերի համար սխալ է մուտք արվել։ 18 ուժերին մուտք անելուց մուտք անողը պարզապես շփոթել է մի տող վերև և ներքև։ Եթե մենք վերցնենք, նայենք նախնական և վերջնական աղյուսակավորումը, կտեսնենք, որ այդ տեղամասերում, կարող եմ ընթերցել այդ տեղամասերը, 12-ի 20, 27-ի 7, 27-ի 26 և 38-ի 53։ Բոլոր կուսակցությունների թվերը այդտեղ սխալ են, մի տող շփոթելու պատճառով։ Եվ այնպես է ստացվել, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության և նախորդող և հաջորդող համարի քվեաթերթիկը ունեցող կուսակցությունը գոնե այդ տեղամասում ավելի պակաս ձայն է ստացել, քան Բարգավաճ Հայաստանը, եւ նրան բաժին է ընկել ավելի պակաս թիվ այս առումով։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը ընդունել է այդ սխալը։ Իրենք մի քանի անգամ ասացին, որ ընդունել են։ Բարգավաճ Հայաստան կուսակցության ձայների նկատմամբ եղել է վերաբերմունք։ Այո, եղել է։ Եղել է հատկապես ուշադրական վերաբերմունք, որովհետև մենք գիտակցել ենք, թե ինչ կարևոր է թվերի ճիշտ ամփոփումը։ Գիտակցել ենք, թե ինչ ատյանում, թե եւ ինչպես հանրության ինչպիսի ուշադրության տակ պետք է պատասխան տանք ցանկացած թվի համար։ Շնորհակալություն հնարավորության համար, որ երեկ ամեն դեպքում ես հնարավորություն ունեցա արտահայտվելու եւ խնդրելու թվեր արդյոք մեր վերջնական արձանագրության եւ աղյուսակավորման մեջ կան այնպիսի թվեր, որոնք անհրաժեշտ է փոխել։ Կարող է մենք էլ ենք սխալ մուտք արել։ Եվ առ այսօր, առ այս պահը ես ավելի ճիշտ մինչև դիմումատուների ելույթի վերջը ես կասկած չունեի, որ մենք սխալ թիվ չունենք մուտք արած։ Իսկ հիմա ավելի քան համոզված եմ, որ մենք ոչ մի սխալ թիվ չունենք մուտք արած։ Հակառակ դեպքում այդ թվերը կբերվեր։ Ես ասեմ, որ երեկվանից իմ համակարգչում ես ունեմ բոլոր արձանագրությունները սկանավորված եւ սպասում էի ցանկացած տեղամասի, ցանկացած թվի վերաբերյալ հրապարակման, որպեսզի ստուգենք։ Ավելին, միջնորդությունը լսելուց հետո մենք բոլոր 2005 արձանագրությունները, որոնց մի օրինակ է օրենքի սահմանված կարգով դեռ գտնվում է Կենտրոնական ընտրական հանձնաժողովում, բոլորը լուսապատճենել ենք։ Այն տեսքով, ինչ տեսքով, որ մենք ներկայացրեցինք բարձր դատարանին երկու լուսապատճենած արձանագրությունները։ Մենք հիմա էլ ենք պատրաստ բոլոր այդ արձանագրությունները բերել եւ Excel-ի միջոցով, որը ստացվում է բավական բարդ, բավական շատ ստուգումների արդյունքում ընտրություններ ավտոմատացված համակարգի միջոցով ստացված թվերից։ Այդ ստուգումները 20-ից ավելի են, թե իրականում թվերը արդյոք համընկնում են իրար, թե ոչ։ Եվ մուտքագրողներին բոլոր հնարավոր համադրությունները, սխալի համադրությունները հուշում են։ Ինչի համար է փորձ արվում ներկայացնել նախնական արձանագրության եւ վերջնական արձանագրության տարբերությունները։ Ես անկեղծ չեմ հասկանում, որովհետեւ նախնական արձանագրությունից հետո Կենտրոնական ընտրական հանձնաժողովին տրված է մեկ շաբաթ ժամանակ։ Ինչի համար է այդ ժամանակը տրված։ Որպեսզի թվերը իմի բերի։ Ինչի համար է նախնական արձանագրությունը։ Որպեսզի հանրությանը այդ պահի դրությամբ հնարավոր տեղեկությունները, որը հավաքագրել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովը, իսկ այն հավաքագրել է թվով 38 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովներում մուտքագրելու միջոցով, հայտնի դարձնի հանրությանը։ Ինչի համար է այդ մեկ շաբաթը։ Որպեսզի ընտրատարածքային ընտրական հանձնաժողովները վերահաշվարկներ իրականացնեն, եթե դրա կարիքը կա, որպեսզի մուտք արվի բոլոր տվյալները եւս մեկ անգամ, որպեսզի ստուգվի այդ տվյալները եւ հրապարակվի ի լուր հանրությանը։ Կարող է լինել տպավորություն, որ արդեն հրապարակել ենք, ուշ է, դրա համար կարիք չկա այստեղ կողմ ձայների վերաբերյալ ճշգրտումներ անել։ Բնավ ոչ։ Որովհետև Սահմանադրական դատարանը հենց այն ատյանն է, եւ մենք հենց այն վարույթում ենք, որտեղ հնարավոր է փոխել մանդատների բաշխման կարգ։ Եվ եթե մենք այնպիսի թվեր ենք հրապարակել, որը ուղղելուց հետո, որը ունի սխալներ եւ այն ուղղելուց հետո պետք է փոխել մանդատների բաշխման կարգը, սա հենց այն ատյանն է եւ մենք հենց այդ վարույթում ենք։ Փորձ է արվում ներկայացնել, թե ինչու է այդքան թիվ փոխված, ինչու է այդքան վերահաշվարկի արդյունքում այդքան տարբերություններ առաջացել, իսկ դա ինչի է վատ լույսի ներքո ներկայացում, չեմ հասկանում էլի անկեղծ, որովհետև դրանով մենք ստացել ենք ավելի արժանահավատ տվյալներ։ 637 տեղամասերում, տեղամասի արդյունքներով ավելի ճիշտ, իրականացվել են վերահաշվարկ, որոնց բոլորին, բոլոր դիմումատուները, բոլոր մնացած սուբյեկտները հնարավորություն են ունեցել մասնակցելու։ Մասնակցելու վստահված անձանց միջոցով եւ մասնակցել են։ Ես ուզում եմ մի մասնավոր դրվագ պատմել, երբ իմ ընդունարան զանգել էր, շատ են զանգում այդպիսի հարցերով, մի վստահված անձ վերահաշվարկի տեղից։ Եւ երբ օգնականը ասեց, որ Բարգավաճ Հայաստանի վստահված անձն է, ասի անմիջապես միացրու ու իր հեռախոսի համարը վերցրու։ 3 անգամ խոսել ենք այդ վստահված անձի հետ, չեմ ասի ոչ անունը, ոչ ընտրատարածքը, խնդիրը մեկ քվեաթերթիկի մասին էր։ Եւ այդ մեկ քվեաթերթիկի մասին եւ ես, եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ զանգել ենք ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի նախագահին, համոզվելու համար այդ մեկ քվեաթերթիկը ճիշտ հաշվարկվեց արդյունքում թե ոչ։ Այստեղ մեղադրվում է ոչ թե ես 7 հոգի, այլ մեղադրվում է մի ամբողջ ինստիտուտ։ Դա անթույլատրելի է իմ համար։ Անթույլատրելի այն տեսանկյունից, հարգելի դիմումատուներ, հարգելի երրորդ անձ, ձեր խոսքը հիմա շատ բարձր է, որովհետև այ այստեղ հարց գնաց, հարցին պատասխան փորձեց տրվել պարոն Վաղարշյանի, թե ինչպիսի ազդեցության տակ կարող է ընկնել ընտրողը։ Անթրոպոլոգիական հետազոտություն պետք չի կատարել հասկանալու համար, որ ընդդիմադիր ընտրողները, հիմա ընդդիմադիր գործիչների ասածներին են հավատում գրեթե անվերապահորեն, իշխանությանը իշխանության։ Եվ ում օգտին է այս ինստիտուտին այսքան վարկաբեկել։ Ոչ մեկին։ Ինչի ենք այսքան ոչ խնայողական վերաբերվում մեր ձեռքբերումներին։ Վերցրեք եւ նայեք այս ինստիտուտի իրար հետ ամբողջական վերցրած, ընդհանրապես ներկայացվածությունը անգամ, հա, անգամ հաշվետվողականությունը, անգամ սահմանադրական դատարանում, չգիտեմ, թվերի վերաբերյալ վերլուծությունը, ինչքան մեծ հնարավորություն ունեք դուք այսօր, հարգելի դիմումատուներ, վերլուծելու թվեր։ Այս ամեն ինչը մեր բոլորի ձեռքբերումն է, բոլորի, որովհետև ընտրական օրենսգիրքը, որ հասել է այսպիսի ծայրահեղական, վերահսկողական գործիքների, դա լավորից չի եղել, բայց դա նրա համար չի, որ մենք թվակռիվ անենք եւ բերենք այստեղ ասենք 27000 տարբերություն ենք գտել։ Շատ լավ հիշեցրեց պարոն Վարդևանյանը, թե ինչի համար է ստորագրած ցուցակները հրապարակվում։ Ստորագրած ցուցակները հրապարակվում է, որպեսզի գտնվի մարդիկ, որոնք գոյություն չունեն, այստեղ չեն, բայց նրանց փոխարեն ստորագրել են։ Ինչի համար ենք հրապարակում ընտրողների ցուցակը նախապես, որպեսզի էլի ստուգվի եւ պարզվի, արդյոք այն հին ավանդական թեզը, թե մահացածները ցուցակում են դեռ, ճիշտ է թե ոչ։ Եւ եթե անգամ այդպիսի դեպք էլ կարող է լինել, որովհետեւ պետական մարմինը պիտի իմանա, չէ՞ որ իր քաղաքացին մահացել է, որ անի։ Պետք է վերահսկել արդեն ստորագրած ցուցակներով, արդյոք այդ մահացածը քվեարկել է թե ոչ։ Արվել է այսպիսի գործողություն։ Մի օրինակով, մի տեղամասով, մի անձով բերվել է օրինակ, որ այս մարդը Հայաստանում չի, բայց նա քվեարկել է։ 27000 տարբերության մասին։ Նախ սկսեմ նրանից, որ հարգարժան Հայաստան դաշինքի ներկայացուցիչներ, դուք այդ 340 տեղամասերը վերլուծելուց արդյոք ստուգել եք դրանցում քանիսում ունեք նախագահներ, քանիսում ունեք քարտուղարներ։ 340 տեղամասերից 185-ում ունեք կամ նախագահ, կամ քարտուղար։ Հարցրել եք իրենց ինչ է տեղի ունեցել։ Երբ հաշվել եք այդ ցուցակների թվերը, ստուգել եք արդյոք ցուցակը ամբողջական է թե չէ։ Ընտրատարածքային ընտրական հանձնաժողովից 120 000 թերթիկ 24 ժամում սկան են արել եւ տեղադրվել է Կենտրոնական ընտրական հանձնաժողովի կարգում։ Կան անփութություններ, իհարկե կան անփութություններ։ Մենք ինքներս, ես ինքս շատ դեպքերում բարկության հասնող դժգոհություն ունեմ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի աշխատանքից որոշ դեպքերում, տեղամասային ընտրական հանձնաժողովից որոշ դեպքերում։ Մենք վերահսկողություն անում ենք դրան։ Իհարկե անում ենք։ Միայն քվեարկության նախորդ օրը 200 տեղամասի նախագահի զանգել են Կենտրոնական ընտրական հանձնաժողովից կահավորման վերաբերյալ մեր հորդորների, մեր մեթոդական ցուցումների համար, որպեսզի կահավորումը լավ լինի։ Դա վերահսկողություն է, թե չէ։ Ձեր բոլորի զանգերով, այդ թվում քվեարկության օրը մեր այն ծանրաբեռնված ժամանակաշրջանում, հա, բոլորի զանգերին պատասխանել եմ ես անձամբ եւ կարիքի դեպքում տեղամասային ընտրական հանձնաժողովի նախագահի հետ եմ խոսել, ասել եմ վստահված անձին պետք է սա թույլ տալ, վստահված անձը սրա իրավունքը ունի, վստահված անձանց համար դասընթաց ենք կազմակերպել մեր այն ամենասուղ ժամանակահատվածում։ Եւ դիմումատուների մեծ մասը մասնակցել են այդ դասընթացներին։ Իրենց դասընթացավարներին վերապատրաստել են, որպեսզի ինձ տված ժամանակի համար։ Շնորհակալություն։ Սկանավորումը կապ ուներ նրա հետ, որ պարոն Մինասյան, դուք բերել եք տվյալ, որ 27000 ստորագրություն ավելի պակաս է թվով 340 տեղամասերում, քան մասնակիցների թիվը։ Նախ ասեմ, որ ասեմ, խնդրում եմ, պարոն Մինասյան, մի խանգարեք, դուք էլ մի շեղվեք ձեր ամփոփիչ ճառից, հարց ու պատասխանի փուլ չէ։ Շնորհակալություն, բարձր դատարան։ Դա իրականում հուշում ինձ ծառայեց, չշեղվեցի եւ այո, մենք այդ 340 տեղամասերում անցկացրել ենք ինքնուրույն այդ նույն գործողությունը, ինչ որ փորձել է կատարել Հայաստան դաշինքը։ Նախ դրանցից 100-ում հնարավոր չի դա կատարել, որովհետև կամ զինվորներ են քվեարկել, կամ այնպիսի շրջիկներ, որոնք հրապարակման ենթակա չեն, օրինակ ձերբակալված անձանց վայրում պահվող ընտրողներ եւ այլն։ Մնացած 240 մենք իրականացրել ենք նույն գործողությունը։ Ուրեմն 36-ում ընդհանրապես ոչ մի տարբերություն չկա։ 39-ում այդ տարբերությունները 36 տեղամասերում 0 են, 39 տեղամասերում մինչև 4 է այդ տարբերությունները եւ ընդհանուր առմամբ 94, եւ այդ 75 տեղամասը իրար հետ վերցրած 36 գումարած 39, ըստ դիմումատուի 6882 տարբերություն պիտի լինի, բայց ընդհանուր առմամբ 94 տարբերություն։ Եվ ես այստեղ ուզում եմ նաև բացատրել մյուս վերահսկողական գործիքը։ Նայեք, մենք ունենք երկու զուգահեռ գրանցում ընտրական տեղամասում։ Քաղաքացին մտնում է տեղամաս, գրանցվում է սարքի միջոցով, հետո գրանցվում է ընտրողների ցուցակում։ Սրանք իրարից անջատ գրանցումներ են, եւ ինչի համար են սրանք, որպեսզի իրար հետ վերահսկելի լինի դա։ Եղել է դեպքեր, որ ծանրաբեռնվածությունից կամ տեղամասի անփույթ աշխատանքի պատճառով ընտրողը ստացել է քվեարկության կտրոնը սարքի միջոցով եւ առանց գրանցվելու ընտրողների ցուցակում ստացել է քվեաթերթիկ եւ ծրար եւ ընտրել։ Էլի մի դեպք պատմեմ իմ սեփական փորձառությունից։ Երբ գնացել էի ընտրելու, երկու ընտրող այդպես գտել էր տեղամասային ընտրական հանձնաժողովը եւ չգիտես ոնց գտել էր նրանց հեռախոսի համարները, խնդրել էր, որ հետ գան ստորագրեն ընտրողների ցուցակում, եւ նրանք էլ եկել էին, կռիվ էին անում, թե մեր ժամանակից ձեր պատճառով մենք նորից եկել ենք, որ ստորագրենք եւ այլն։ Ինչ գործողություն է պետք կատարել այստեղ հասկանալու համար, արդյոք իրականում ավելի շատ ընտրող է գրանցված, քան կա, դրա համար ստորագրությունների թիվը ավելի պակաս է։ Մենք ունենք բացի ընտրողների, ավելի ճիշտ քվեարկության մասնակիցների թվից, ունենք սարքավորման գրանցված մասնակիցների թիվ։ Եվ եթե այս 240 տեղամասում, օրինակ, մասնակիցների թիվը, որը արձանագրված է, դրանից հանում ենք սարքի գրանցվածների թիվը, տարբերությունը իջնում է 32, 10941-ից։ 219 տեղամասում ընդհանրապես 0 է բացասական տարբերությունը։ Այս գործողությունը հնարավորություն ունեցել է դիմումատուն կատարելու։ Բոլոր դիմումատուները, բոլորը, անգամ քաղաքացիները կարային սա անեին, ընդամենը պետք է խնդրել ինչ որ մեկին, որը գտնվել է տեղամասում, որպեսզի սարքի տպած ավարտական տեղեկանք ենք մենք դրան ասում, դրանից մեկ հատ վերցներ։ Եվ ինչ է պարունակում այս տեղեկանքը։ Բոլոր այն ընտրողների տվյալները, ովքեր մասնակցել են քվեարկությանը, նրանց հերթական համարը ընտրողների ցուցակում։ Իսկ ընտրողների ցուցակը արդեն նախնապես կա եւ մենք ներբեռնել ենք, ունենք մեր համակարգչում եւ հանգիստ կարող ենք տեսնել, թե ովքեր են ընտրել։ Ավելին, պարոն Վարդևանյանն ասում է, որ անձնագրերը չեն աշխատել։ Չգիտեմ ինչ, հենց ինչի է այդ տերմինը, այս կտրոնում, այս ավարտական տեղեկանքում անգամ կա տեղեկություն, թե որ ընտրողի անձը հաստատող փաստաթղթի տվյալն է ստեղնաշարի օգնությամբ մուտք եղել։ Եվ հնարավոր է այս տեղեկանքով պարզել, տեսնել ընտրողների ցուցակում կա արդյոք ավել ստորագրություն, կամ կա արդյոք անփութորեն տեղի ունեցած պակաս ստորագրություն։ Ավելին ասեմ, բարձր դատարան, այն բոլոր տեղամասերում 637, որտեղ իրականացրել ենք վերահաշվարկ, նաև հնարավորություն է եղել այդ տեղամասերում ծանոթանալ քվեարկության կտրոնների հետ, որովհետև բոլոր այն քաղաքացիները, դուք տեսել եք ձեր քվեարկության կտրոնը, ովքեր գրանցվել են սարքի միջոցով, նրանք ունեցել են սարքի միջոցով տպած քվեարկության կտրոն, ովքեր ոչ սարքի միջոցով, նրանց համար համարակալված կտրոն է լրացվել, եւ այս կտրոնների վրա կոնկրետ, ոչ լատեն, կոնկրետ մարդկանց կոնկրետ տվյալներ են։ Կա արդյոք այսպիսի վերլուծություն, թե այս տեղամասում, օրինակ, կտրոնները պակաս էին, այս տեղամասում կտրոնները ավել էին, ոչ թե 1-2 հատով եւ թվակռվով, այլ հենց այնպես, ինչպես որ փորձել են ներկայացնել, որ տեղամասում շատ ավելի շատ են քվեաթերթիկները կամ շատ ավելի քիչ են։ Հիմա անդրադառնամ դրան, թե ինչու կարող են կամ ընդհանրապես ինչպես է դրան արձագանքում օրենքը, հա, որովհետև ինձ հուշում են, որ 5 րոպե կա, շատ վատ է։ Եվ պարոն Օրբելյանը այստեղ երեկ, չէ, առաջի օրը կամ երեկ նշեց 4 տեղամաս, այսօր եւս մեկ տեղամաս։ Դրանք են, այսօր նշեց 7:55-ը, նախորդում նշել էր 11:8-ը, 21:1-ը, 21:2-ը եւ 1:20-ը։ Դրանք բոլորը այն տեղամասերն են, որտեղ առավելագույն անճշտություններ կան։ Այս վարժությունը շատ պարզ է եւ ընտրական օրենսգիրքը սրան արձագանքում է։ Ընդամենը շնորհակալություն, պարոն Օրբելյանը ներկայացրել է, թե որ դեպքում է, որ անճշտություն է գոյանում, հենց այս դեպքում, երբ բացակայում են, ներողություն, ստորագրությունների թիվը ավելի պակաս է, քան քվեաթերթիկների թիվը։ Բոլոր այս 5 տեղամասերում իրականացվել է վերահաշվարկ։ Բոլոր այս 5 տեղամասերի բոլոր իմ նշած տեղեկանքները, կտրոնները, ընտրողների ցուցակները հնարավորություն է ունեցել դիմումատուն նայելու, ուսումնասիրելու, պատշաճ տեղեկություն ներկայացնելու։ Ավելին, բոլոր այս տեղամասերում արձանագրված ընտրողների թիվը եւ սարքի միջոցով ստացած, սարքի միջոցով գրանցվածների թիվը իդենտիկ հավասար է։ Միայն մի տեղամասում հավասար չէ, որովհետեւ այդ տեղամասում եղել է շրջիկարկղով քվեարկություն եւ դրա համար 7-ով պակաս է։ Ինչ պետք է անել այս տեղամասերի համար։ Հաշվարկել անճշտություն։ Ընդ որում այս տեղամասերը մենք վերահաշվարկելուց հետո անճշտությունների քանակը 13-ով իջել է։ Այս 5 տեղամասերը։ Կենտրոնական ընտրական հանձնաժողովի պահանջով 59 տեղամասում եղել է վերահաշվարկ։ Ընդ որում այդ 59 տեղամասի մի մասում եղել է վերահաշվարկ, որովհետև մեր դիմումատուներից մեկի լիազոր ներկայացուցիչը դիմում էր բերել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, որ ընդհանրապես ընտրական օրենսգրքի ոչ մի ժամկետի հետ, ոչ մի կարգավորման հետ կապ չուներ, բայց մենք ասել էինք, հայտարարել էինք, որ բերեք անգամ ոչ դիմումով, ասեք, թե որ տեղամասերն եք ուզում վերահաշվարկենք, եւ մենք կվերահաշվարկենք։ Ամբողջ հանրապետությունում 32% տեղամասեր է վերահաշվարկվել։ Երևանում 67%։ Ինչու՞, որովհետև Երևանը ավելի շատ էր շահարկվում, քանի որ ուշ էր մուտք եղել Երևանի թվերը, թե ուշ էր Կենտրոնական ընտրական հանձնաժողովը հայտարարել այդ թվերը, այդպես էլ չհասկացա, թե ինչով էր ուշ, որովհետև Կենտրոնական ընտրական հանձնաժողովը միշտ գրեթե, հա, գոնե իմ անցկացրած 7 համապետական միջոցառումներում առավոտյան 9-ից 10-ն է սովորաբար այդ թվերը վերջացրել։ Ամեն դեպքում մենք Երևանի տեղամասերը ավելի շատ ենք հաշվարկել։ Եվ ինչի է նաև Երևանը ավելի ուշ եկել, որովհետև մեծ են տեղամասերը, ուշ են ամփոփում Երևանում, որովհետև ունենք 1500, 1600 մասնակից։ Ի դեպ, այս շատ լավ էր, որ հիշեցի 1500, 1600 մասնակից, որովհետև կարծիք կար, որ այդ տեղամասերում չեն հասցրել զինվորները քվեարկել, որովհետև ընդհանրապես շատ են ընտրողների թվերը։ Այդ տեղամասերում, այդ երկու տեղամասերում, որտեղ անվավեր է ճանաչվել, ընտրողների թիվը անգամ 1006-ից ցածր է։ Մենք ունենք տեղամաս, որ այդքան մասնակից մենակ ունի։ Զինվորներ, ես բախտ չեմ ունեցել գտնվելու ձեր փակ նիստին, բայց ես մեր ավանդական լավ կինոներից մեկի ասած, ամեն ինչ կպատմեմ հիմա։ Բարձր դատարան, ձեզ տրվել է գաղտնի գրիֆտով, գաղտնի, ոնց է այդ տերմինը, գաղտնի դրոշմագրով գրություն, որը պաշտոնապես տրվում է, որովհետև ընտրական օրենսգիրքը դրա պահանջն ունի, եւ նաեւ որպեսզի ընդհանուր առմամբ Կենտրոնական ընտրական հանձնաժողովը եւ զինվորական ղեկավարությունը ունենան պայմանավորվածություն, այդ թվում նաեւ միգրացիա եւ քաղաքացիության ծառայությունը, որ տեղամասերում են քվեարկելու ընտրողները։ Բայց իրականում Կենտրոնական ընտրական հանձնաժողովը աշխատակարգային կարգով է այդ թվերը ունենում, որովհետև մինչև 3 օր առաջ կարող է փոխվել։ Չի կարող, չէ՞, մեր բանակում շարժը կանգնել մի շաբաթ միայն նրա համար, որ մենք ընտրություններ ենք կազմակերպում։ Դեռ ավելին, կան հրատապ դեպքեր, մարդը հիվանդացել է կամ դուրս է գրվել, չպետք է վերադառնա ծառայության։ Ինչու ենք 3 օր առաջ վերջացնում դա, որովհետև թիվը մուտքագրվում է համակարգ, գեներացվում է թիվը, ամեն տեղամասում ընտրողների թիվը գեներացվում է համակարգի միջոցով, որը ունի 9001 եւ 27001 սերտիֆիկատ, ISO, եւ ընտրատարածքային ընտրական հանձնաժողովը այդ թիվը լրացնում է արձանագրության մեջ տալու համար տեղամասային ընտրական հանձնաժողովին։ Ես այստեղ ունեմ այն ֆայլը տպած, որը երեկ էլ է եղել, բայց կարծես թե դատարանը չի վերցրել, ես այսօր առաջարկում եմ այն վերցնել, որտեղ հստակ կա, թե որ տեղամասերում քանի զինվոր պիտի քվեարկեր, եւ հստակ կա, որ տեղամասում քանի զինվոր է քվեարկել, որովհետեւ զինվորը քվեարկում է սարքի միջոցով։ Այո, դա հրապարակման ենթակա չի։ Խնդրում եմ նաև այս տերմինները դուք ինձնից լավ կմեկնաբանեք, մի քիչ տարբերել իրարից, գաղտնի չի սա, սա հրապարակման ենթակա չի, որտեղ չի կարող դա գաղտնի լինել մի բան, որին վստահված անձինք, դիտորդները, հանձնաժողովի անդամները իրավունք ունեն լիարժեքորեն ծանոթանալ։ Միակ սահմանափակումը տեղամասում վերահաշվարկի ժամանակ նա է, որ այս տեղամասերի, այս ցուցակներից չի կարելի քաղվածքներ հանել։ Դա միակ սահմանափակումն է տեղամասում եւ նաեւ նկարել, որը տեղամասում գտնվողը ունի այս ցուցակների վերահսկելու համար։ Նաեւ գոյություն ունի, չկար ունե, չունե, նաեւ գոյություն ունի շրջիկ արկղ զինվորների համար։ եւ զինվորների համար, եւ սովորական ստացիոնարների համար։ Եվս մեկ բան, եւ ես կսահմանափակվեմ, կարծես թե հասցրեցի ամեն ինչի պատասխանել։ Եթե մոռացա ինչ պիտի ասեմ։ Չէ, չէ, շրջիկարգը։ Հա, այստեղ հարց է հնչում, թե ինչի է նախնական եւ վերջնական ընտրողների թվերը տարբեր, արդյոք չեն կարող հաշվել։ Ոչ, չենք կարող հաշվել։ Չենք կարող իմանալ, թե այդ օրը ձերբակալված անձանց պահելու վայրում քանի ընտրող է մասնակցելու քվեարկությանը։ 53 հոգի մասնակցել է քվեարկությանը, ձերբակալված անձանց պահելու վայրում։ 53-ը Երևանում էր կարծես։ 57 իմ գործընկերները ինձ հուշում են։ Չենք կարող ենթադրել, որովհետև 3 օր առաջ ենք մուտք անում թիվը, որ քրեակատարողական հիմնարկում 2 օր առաջ կարող է 10 կալանավոր ավելանալ, ընդ որում դրանց մեջ նաև քաղաքական գործիչներ, որոնց քվեարկությունը չկազմակերպելը կարող է նաև քաղաքական դիտվել։ Ընդ որում դրա համար նաև փաստաբանները հրատապ նամակ էին ուղարկել Կենտրոնական ընտրական հանձնաժողով, որ այդ քաղաքացիների քվեարկությունը կազմակերպենք։ Հարգելի դիմումատուներ, հարգելի երրորդ կողմ, հարգելի հանրություն, բարձր դատարան։ Ես խնդրում եմ, հորդորում եմ բոլորիս, լինենք խնայող ընտրական ինստիտուտի նկատմամբ։ Մենք ունեցել ենք 200,000 ավելի ընտրող, որ մասնակցել է քվեարկությանը, քան նախորդ ընտրությանը։ Նրանք 200,000-ով ավելի ընտրող է հավատացել ինստիտուտին, հավատացել ընտրություններին եւ եկել քվեարկել։ Պետք չի ամեն ինչի մեջ հանցագործություն որոնել։ Ի սեր Աստծո, այդ տեղամասային ընտրական հանձնաժողովի անդամները մեր քույր եղբայրներն են։ Ինչի ենք այստեղ լցոնում բառ օգտագործում։ Գոնե բամբասանքի մակարդակի լցոնման մասին այս ընտրություններին լսել եք, թե չէ։ Գոնե բամբասանքի, չեմ ասում որ 1557 տեղամաս, չեմ ասում որ բոլորը ունեցել են իրենց կամերաները, հիմա բոլորը ունեն իրենց կամերաները։ Շնորհակալություն, ես դրա համար էի ասում բարձր դատարանին մեզ ժամ ու կես տալ, շնորհակալ եմ։